Մինչ տեսանյութին անցնելը, խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։ Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի նպատակը երկիրը պերմանենտ լարման մեջ պահելն է, այդ պատճառով էլ հարցազրույցներով են հանդես գալիս։ Մեդիալաբի հետ զրույցում նման դիտարկում է անում քաղաքագետ Լևոն Շիրինյանը, անդրադառնալով հարցին, թե ինչու Սերժ Սարգսյանը հիմա որոշեց խոսել։ Երբ խոսում ենք Սերժ Սարգսյանի մասին, Քոչարյանին մի մոռացեք, նրանք սիամական երկվորյակներ են, նրանք մի նպատակ ունեն, պերմանենտ լարման մեջ պահել երկիրը։ Նրանք որոշել են հայ ժողովրդի կյանքն ուտել վերջացնել, իշխանությունը տապալել։ Այդ իմաստով իրենք երկու տարի է, ժողովրդի համահայկական կամքի դեմ են դուրս եկել։ Նրանք ունեն մեկ սկզբունք, երկիրը պահել պերմանենտ լարման մեջ, Մեդիալաբին ասում է Լևոն Շիրինյանը։ Նրա խոսքով Քոչարյանը հարցազրույց է տալիս, հետո ցուցադրական գնում է լողալու, հետո Սարգսյանն է հարցազրույց տալիս, հետագայում այլ քայլեր կանեն, իսկ նպատակը լարում առաջացնելն է։ Դա պերմանենտ լարման շղթա է, որ կշարունակվի։ Ես ավելի վաղ եմ այդ մասին ասել, նրանք թշնամուց ավելի վատ են, քանի որ համավարակի այս կրոհի պայմաններում, երբ երկիրը ծանր վիճակում է, փորձում են լարում առաջացնել, և անընդհատ այդպես են անելու, որպիսի երկիրը չշնչի, և այդ բոլորը ուղղվելու է Նիկոլի դեմ, հավելում է Շիրինյանը։ Հիշեցնենք, որ Սերժ Սարգսյանը անդրադարձել է ապրիլյան պատերազմի մասին հարցերին, խոսենք անկեղծ, Սերժ Սարգսյանը ապրիլյան պատերազմի մասին խորագրով տեսանյութերի միջոցով։ Անցյալի հետ հարցերը պետք է ավարտել, ասել է Սարգսյանը։ Նա անդրադարձել է հարցին, թե ինչու է լռել այսքան ժամանակ։ Ես երկար ժամանակ լռում էի, քանի որ չէի ցանկանում, որ մեր երկրում էլ ավելի վատթարանար իրավիճակը, խորացնելով բևեռացումը, պարակտելով մեր հասարակությունը մինչև վերջ, ասել է Սարգսյանը։ Անդրադառնալով հարցին, թե արդյոք ապրիլյան պատերազմի հարցով քննիչ հանձնաժողովը պարզել է ճշմարտությունը, թե ինչ էր եղել 2016 թվականին, Սերժ Սարգսյանն ասել է. «Ճշմարտությունը հետևյալն է. Մեր ագրեսիվ հարևանը հարձակվեց մեզ վրա ու պարտվեց. Ինձ հրավիրեցին հանձնաժողովի նիստին. Ես չէի կարող չգնալ, որովհետև թաքցնելու բացարձակապես ոչինչ չունեմ. Ես պարտավոր էի գնալու ասել ճշմարտությունը. Վերջնական եզրահանգում կանենք, երբ քննիչ հանձնաժողովը իր զեկույցը կուղարկի ազգային ժողով. Ճշմարտությունն ու ողջամտությունը պետք է որ վերլինեն ամեն ինչից»։ Անդրադառնալով ապրիլյան պատերազմի օրերին տարածքային կորուստներին, Սարգսյանն ասել է, որ ոչ թե 800 հեկտար, այլ 400 հեկտար կորուստ է ունեցել հայկական կողմը։ Եկեք խոսենք 800 հեկտարի մասին։ Պարզվում է, որ ավելի ճշգրիտ չափումների դեպքում այն 400 հեկտար է։ Պատերազմից հետո իմ ասածն այն էր, որ նրանք կարողացել են 800 000 հեկտար անվտանգության գոտում հետ վերցնել 800 հեկտարը, այսինքն 0.1%-ը։ Պատերազմի ժամանակ ես չեմ պնդել, որ այդ չափ տարածքը մեր բանակը հետ վերցնի, որովհետև ես առավելությունը տվել եմ մեր զինվորների կյանքին, նշել է նա։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանն անդրադառնում է հարցին, թե ինչու է այս փուլում Սարգսյանը խոսում ապրիլյան պատերազմի օրերի իրադարձությունների մասին։ Աշնանը սպասվում է, որ ազգային ժողովի տատին պետք է ներկայացվի ապրիլյան պատերազմի հարցով քննիչ հանձնաժողովի զեկույցը, և իրենք պատասխան են տալու, ասում է Շիրինյանը։ Ըստ քաղաքագետի, Քոչարյանի, Սարգսյանի և մյուս ընդդիմադիր գործիչների քայլերը իշխանության համար վատ հետևանք կարող են ունենալ միայն այն դեպքում, եթե ժողովուրդը կորցնի հիշողությունը, բայց որպեսզի ստուգենք ժողովուրդն ունի հիշողություն, պետք է փորձել։ Ես առաջարկում եմ, որ իրենք շրջեն փողոցում առանց թիկնազորի, առանց զինված բանդաների, եթե ժողովուրդը հավաքվեց, իրենց սիրով գրկեց ու չխեղդեց, չհոշոտեց, ուրեմն մենք կտեսնենք, որ իրենք հաջողություն ունեն, նրանք վաղուց կրակված փամփուշտ են, ասում է քաղաքագետը։ Ըստ Շիրինյանի, նրանց տերերն են հրամայել, որպիսի անընդհատ լարում առաջացնեն Հայաստանում։ Իրենք այստեղ ձայները բարձրացնում են, Սոլովյովներն ու Մարգարիտ Սիմոնովնաները Մոսկվայից հուպ են տալիս, այսինքն ճնշման տակ է երկիրը, բայց Նիկոլը չի խորտակվելու, թող հույս չունենան, նշում է քաղաքագետը։ Շիրինյանը նաև հավելեց, որ իր ղեկավարած քրիստոնյա դեմոկրատական կուսակցությունը կանգնելու է իշխանության կողքին, ով ուզում է իրեն ընդդիմություն համարի, ով ուզում է դիմություն համարի։ Մենք որպես կայացող կուսակցություն, ընդունելով, որ իշխանությունը շատ թերություններ ու սխալներ ունի, միևնույն է պաշտպանելու ենք հեղափոխության գաղափարները, ասում է նա։ Խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։
Հնարավոր է հանդիպում թե Քոչարյանի, թե Սարգսյանի, թե Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Լրագրողների հետ հանդիպման հասել էր քրեական գործի շրջանակում ԱԱՑ հրավիրված ԱԱՑ նախկին պետ Արթուր Վանեցյանը։ Նրա հայտարարությունից հանրային ուշադրության կենտրոնում մնաց լրագրողներից մեկի պատասխան հարցը, թե որ Քոչարյանի կամ Սարգսյանի հետ է պատրաստվում հանդիպել Վանեցյանը։ Նրանց, ում 2018 թվականի կախնալսման սկանդալից հետո մեղադրում էր երկիրը թալանելու համար, ԱԱՑ նախկին պետը հայտարարեց, թե հարցը տեղին չէ։ Հանրային այդ օրինակ ուշադրությունը հասկանալի է, ինչպես ասել է պատմության մեծերից մեկը, հաց և տեսարաններ հանրությանը։ Մինչդեռ ԱԱՑ նախկին պետի հայտարարությունը քաղաքական առումով ուշագրավ է, ներկայիս ռազմաքաղաքական իրողության, հետտավուշյան իրադրության, ռուս-թուրքական քննարկումների ֆոնին իր հնարավոր բովանդակությամբ։ Ինչ է քննարկելու Արթուր Վանեցյանը պետական երեք գործիչների հետ, որոնք գործնականում հաջորդական պատասխանատվություն են կրում Հայաստանի անկախության մոտ 3 տասնամյակի ընթացքում ներքին հարատավոր կառավարման և Արցախյան հաղթանակի ինքնիշխան կապիտալիզացիայի ձախողման համար, գործիչներ, որոնք իրենք են եղել հաղթանակի առաջնորդող, մասնակից և պատասխանատու, դա անհերքելի է, բայց տապալել են ինքնիշխան կապիտալիզացիայի պատասխանատվությունը։ Նրանք դրա համար ուղիղ կամ անուղղակի մեղադրում են միմյանց, բայց պատասխանատու են բոլորը։ Նրանք տարբեր ձևաչափերով ներքին կյանքում միմյանց դեմ խաղացել են Ռուսաստանի ռեգիոնալ մեծապետական քաղաքականության տրամաբանության շրջանակում, թերևս լավ պատկերացնելով, թե ինչ են անում ու ինչ հետևանքով է հղի այդ խաղը Հայաստանի համար։ Դեռ պարզ չէ, թե երեք նախագահներից ով կընդունի հանդիպելու նախաձեռնությունը։ Առանցքային նշանակություն ունի գուցե այն, թե ինչ խաղի տրամաբանությունից է փխում այն։ Դա Հայաստանի խաղն է, որի վարդ դրվագ էր Տավուշյան հաղթանակը, թե դա Հայաստանի դեմ խաղն է, որի ոչ պակաս վարդ դրվագ է, այդ հաղթանակից հետո Հայաստանի իշխանության հասցեին հակառուսականության մասին ագրեսիվ և զազրելի հայտարարությունների ու մեղադրանքների տարափը, որ եկավ Ռուսաստանի պրոպագանդայի հայկական ազգանուններով դաշտից և բավականին պարար թող գտավ հայաստանյան ներքաղաքական դաշտի որոշ օջախներում։ Տավուշյան հաղթանակը Հայաստանում պարզել է մի հստակ իրողություն. կա ամուր բանակ, կա ամուր քաղաքական իշխանություն, չկա պետական շահին համարժեք ընդդիմություն, ինչպես գրեթե միշտ։ Ինչ է նշանակում տվյալ իրավիճակում պետական շահին համարժեք ընդդիմություն։ Տավուշում Հայաստանը խառնել է ռուս-թուրքական որոշակի պայմանավորվածություն, դա ակնառու էր Անկարայի արձագանքից։ Միևնույն ժամանակ Ռուսաստանը հայկական հարվածից հետո զգացել է ուժ Թուրքիայի նկատմամբ, սակայն իր հերթին բավականին մտահոգվել է հայկական ուժի ցուցադրությունից, դա իր համար դիտարկելով ռազմավարական վտանգ։ Ըստ այդ Մոսկվայի համար հետ Տավուշյան իրավիճակում կարևոր է դառնում իրավիճակի բալանսավորման խնդիրը։ Մի կողմից արդյունավետ օգտագործել հայկական ուժի շնորհիվ Թուրքիայի հանդեպ առաջացած առավելությունը, մյուս կողմից հայերին թույլ չտալ զգալ իրենց առավելությունը և ուժը ռուս-թուրքական պայմանավորվածությունների նկատմամբ։